Ավդես, ես քաղաքագետ Բենյամին Պողոսյանն եմ եւ Civilnet-ի եթերում ես սկսում եմ նոր հաղորդաշար Խաչմերուկ, նվիրված Հայաստանի արտաքին քաղաքականությանը եւ տարածաշրջանային անվտանգության դինամիկային։ Փորձենք հասկանալ աշխարհաքաղաքական զարգացումների խորապատկերը։ Ես կներկայացնեմ իմ վերլուծությունները եւ յուրաքանչյուր հաղորդման ընթացքում մենք ունենանք նաեւ հյուր փորձագետ, որի հետ կունենանք հետաքրքիր քննարկում։ Մեր առաջին հաղորդումը նվիրված է Արցախյան հիմնախնդրին եւ մասնավորապես Արցախյան բանակցություններին։ Մեր հյուրը կլինի Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի հիմնադիր Թևան Պողոսյանը։ Արցախյան բանակցություններ։ Հասկանալի է, որ սա թերևս մեր հասարակության ամենացավոտ եւ ամենանուրբ կետերից մեկն է, եւ ցանկացած մեկնաբանություն եւ ցանկացած զարգացում այստեղ հասարակական մեծ ուզումների, անկալումների, թերընկալումների առիթ է տալիս։ Որպեսզի հասկանանք, թե ինչ է կատարվում արցախյան բանակցություններում, կարծում եմ էական է, որպեսզի մենք մեր համար ֆիքսենք որոշ ճշմարտություններ։ Ճշմարտություն համար առաջին։ Բանակցային գործընթացի ողջ ընթացքում նկատի ունեմ, սկսած 1994 թվականը, միջնորդների կողմից ներկայացված բոլոր առաջարկությունները միանշանակ ներառել են կետեր, որոնք վերաբերում են այսօր Արցախի Հանրապետության սահմաններում գտնվող տարածքների առնվազն մի մասի վերադարձին Ադրբեջանին։ Երկրորդ կարևոր խնդիրը, որ անհրաժեշտ է հասկանալ, դա նաե, որ տեսանելի ապագայում ևս միջնորդների ցանկացած առաջարկ, որում անկախ այն հանգամանքից, դա կլինի Երակոմ առաջարկ, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի համատեղ, դա կլինեն առանձին պլաններ։ Գիտենք, որ շատ է խոսվում Լավրովի պլանի մասին, այս վերջերս նշվում է Պոմպեոյի պլանի մասին։ Հնարավոր է որոշ ժամանակ անց մենք լսենք նույնիսկ Մակրոնի պլանի մասին։ Ամեն դեպքում ցանկացած նոր առաջարկ տեսանելի ապագայում ևս ենթադրելու է եւ իր մեջ ներառելու է տարածքների վերադարձի հարց։ Ակնկալել, որ առաջիկայում կամ նույնիսկ երկարաժամկետ հեռանկարում միջնորդները հանդես կգան մի առաջարկով, որը կենթադրի Արցախի Հանրապետության ընդգրկում միավորված ազգերի կազմակերպության մեջ իր ներկա սահմաններով, առնվազն միամտություն է։ Սակայն մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ նմանատիպ առաջարկներով բանակցությունների մասնակցելը դեռևս չի նշանակում այդ առաջարկներին տալ համաձայնություն եւ առավել եւս չի նշանակում ռեալ տարածքների վերադարձ։ Հայաստանը այսօր ունի հնարավորություն հրաժարվելու բանակցություններից, հայտարարելով, որ քանի դեռ չի եղել առաջարկ, որտեղ չկա կետ տարածքների վերադարձի մասին, ես բանակցություններին չեմ մասնակցում։ Իհարկե, տեսականորեն նման բան մենք կարող ենք անել, սակայն միանշանակ դա որևէ դրական արդյունքի չի հանգեցնի ոչ Հայաստանի Հանրապետության եւ ոչ էլ Արցախի Հանրապետության համար։ Միևնույն ժամանակ պետք է հասկանանք, որ կան բազմաթիվ օրինակներ, այդ թվում նաեւ այլ հակամարտություններում, երբ տասնյակ տարիներ շարունակ բանակցություններ են ընթանում առաջարկների շուրջ, որոնք ներառում են տարածքների վերադարձ, սակայն արդյունքում որևէ բան ռեալ հողի վրա չի փոխվում եւ որևէ տարածքներ չեն վերադարձվում։ Թերևս դրա ամենացցուն օրինակը դա Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունն է եւ 2020 թվականի հունվարի 28-ին, ընդամենը մի քանի օր առաջ, ԱՄՆ-ի նախագահ Թրամփի կողմից ներկայացված խաղաղության նոր պլանը, որը առաջին անգամ 1967 թվականից ի վեր, այսինքն 53 տարիների ընթացքում, առաջին անգամ մի խաղաղության պլան է, որը չի ենթադրում պահանջ Իսրայելին ամբողջությամբ հետ վերադառնալ 1967 թվականի պատերազմին նախորդող իրավիճակին։ Այսինքն, չի պահանջում Իսրայելից հետ վերադարձնել այն տարածքները ամբողջությամբ, որոնք Իսրայելի վերահսկողության տակ են 1967 թվականից սկսած։ Եթե մենք փորձենք հասկանալ, թե ինչպես է Իսրայելին հաջողվել հասնել այս իրավիճակին, ապա այստեղ կա հստակ 3 խնդիր եւ 3 քայլ, որոնք իսրայելցիները կամ հրեաները կարողացել են իրականացնել։ Առաջին, դա 1967 թվականից հետո իրենց հսկողության տակ անցած տարածքների վերաբնակեցումն է, ինտենսիվ վերաբնակեցումը։ Նշեմ, որ այժմ այդ տարածքներում ապրում է շուրջ 415,000 հրեա։ Հարց համար երկրորդ՝ հզոր բանակի առկայությունը, որը ուղղակի բացառում է այդ տարածքները ուժով Իսրայելից խլելու հնարավորությունը, եւ երրորդ՝ ռազմավարական դաշինք տարածաշրջանային եւ գլոբալ հզորագույն պետություններից մեկի Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Եվ ահա 53 տարի անց 1967 թվականի պատերազմից Իսրայելը ունի մի վիճակ, երբ ներկայացվում է խաղաղության ծրագիր, որը ենթադրում է բոլոր 415,000 հրեաների կողմից բնակեցված տարածքները եւ այդ բնակավայրերը Իսրայելի կազմում թողնելու հնարավորություն։ Հետևաբար մենք պետք է հստակ հասկանանք, որ
Առաջիկայում ինչպես նախկինում, առաջիկայում եւս մեզ ներկայացվելու են առաջարկներ, որոնք ենթադրում են տարածքների վերադարձ։ Մենք պետք է հասկանանք, որ ինչպես նախկինում, այնպես էլ այժմ, այնպես էլ հետագայում Հայաստանը չի կարող իրեն թույլ տալ չմասնակցել բանակցությունների եւ հրաժարվել այդ բանակցություններից։ Եվ երրորդ, ամենակարևորը, նշված առաջարկներով բանակցությունների մասնակցությունը դեռևս չի նշանակում, որ դու համաձայն ես վերադարձնել տարածքներ, առավել եւս չի նշանակում, որ դու փաստացի այդ տարածքները վերադարձնում ես։ Սրանք այն կարևոր խնդիրներն են, որոնք ես հարկամալեցի փոխանցել, որպեսզի հասարակությունը որոշակի պատկերացումներ ունենա, թե ինչպիսի առաջարկներ են ներկայացվել, ինչպիսի առաջարկներ կարող են ներկայացվել, ինչու է Հայաստանը համաձայնվել մասնակցել բանակցությունների նմանատիպ առաջարկներով, եւ ինչու նմանատիպ առաջարկներով բանակցություններին մասնակցությունը դեռևս չի նշանակում համաձայնություն տարածքների վերադարձին, եւ առավելևս բացարձակ չի նշանակում, չի նշանակել եւ չի էլ նշանակի տարածքների վերադարձ։ Այդ խնդիրները բանակցություններին մասնակցությամբ չէ որ լուծվում են, եւ ես ինչպես նշեցի, ունենք օրինակներ, որտեղ պետությունները 5-11-ից ավելի հաջող արդյունավետ քաղաքականություն իրականացնելով հասել են մի վիճակի, երբ այժմ արդեն միջազգային հանրության թիվ 1 խաղացողը ներկայացնում է առաջարկ, որը ենթադրում է պատերազմից հետո եւ պատերազմի արդյունքում այդ պետության վերահսկողության տակ անցած տարածքների պահպանում տվյալ պետության տարածքում։ Իսկ այժմ մենք շարունակենք մեր զրույցը մեր հյուրի հետ։ Բարևձ, պարոն Պողոսյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Մենք քննարկելու ենք Արցախյան հակամարտության ներկա վիճակը։ Ես մի քանի գնահատականներ տամ, որից հետո փորձենք շարունակել։ Ինչքանով կարելի է պատկերացնել, փաստորեն ինչ վիճակ ունենք մենք այժմ։ Նախ բանակցությունների եւ միջնորդների առաջարկների մասով հասկանալի է, որ գրեթե բոլոր առաջարկները կամ առանց գրեթե բոլոր առաջարկները, որոնք մինչեւ այժմ են ներկայացվել, իրենք ներառել են նաեւ որոշակի տարածքների վերադարձի պայմաններ, եւ իմ կարծիքով հասկանալի է, որ առաջիկայում եւս դժվար թե միջնորդները այնպիսի առաջարկներ ներկայացնեն, որը օրինակի համար կներառի Արցախի Հանրապետությունը ներկա սահմաններով ճանաչել ՄԱԿ-ի անդամ կամ ճանաչել Հայաստանի մաս։ Ինձ թվում է, սա բոլորս հասկանում ենք։ Երկրորդ կարևոր խնդիրը, մյուս կողմից ակնհայտ է, որ ներկա պայմաններում նույնիսկ որևէ տարածքի վերադարձը, չեմ խոսում շրջան, կլինի նույնիսկ մեկ գյուղ եւ այլն, էականորեն կբարդացնի Արցախի Հանրապետության պաշտպանունակությունը հետագա հնարավոր պատերազմի դեպքում, ինչը ոչ ոք բացառել չի կարող, հաշվառնելով նաև ներկա աշխարհակարգի փոփոխությունները։ Սակայն այս երկու հիմնադրույթները, եթե համադրում ենք, ստացվում է, որ ինչ չենք մենք տեսնում միջնաժամկետ, կարճաժամկետ եւ միջնաժամկետ հեռանկարում, որ փաստորեն մեր հիմնական խնդիրը պետք է լինի պահպանել ներկա ստատուս քվոն եւ միևնույն ժամանակ պատրաստ լինել հնարավոր փոքր բռնկումների ռազմական ակտիվության, այնպիսին ինչպիսին մենք տեսանք 14-16 թվականներին, որի կուլմինացիան թերևս 16 թվականի ապրիլն էր, կամ պատրաստվել ավելի մեծ ռազմական գործողությունների, որոնք գուցե կհիշեցնեն 92-94 թվականները, սակայն հաշվի առնելով, որ երկու կողմերն էլ սպառազինությունների եւ զենքի շատ ավելի մեծ պաշարներ ունեն, բազմապատիկ ավելի քան 92-94-ներ, հասկանալի է, որ այդ դեպքում վնասները, զոհերը կլինեն շատ ավելի մեծ։ Ինչ է կարծում, սա է այն ուղերձը, որը այսօր պետք է հղել հասարակությանը, որ մենք ունենք երկու խնդիր. առաջին, պահպանում ենք ստատուս քվոն, եւ երկրորդ, անում ենք ամեն ինչ, որ չլինեն լայնածավալ ռազմական գործողություններ, բ լայնածավալ ռազմական գործողությունների դեպքում առնվազն պահպանենք ներկա տարածքները, հնարավորության դեպքում ձեռք բերենք ավելին։ Սա է այն ուղերձը, որը պետք է հղել հասարակությանը կամ պատրաստել հասարակությանը Արցախյան բանակցությունների կամ Արցախյան կառավարման գործընթացի գոնե կարճաժամկետ, միջնաժամկետ հեռանկարը գնահատելու համար։ Ման Բողոսյան, մի տեսակ, եթե ասեմ, այդ հասարակությունը լիներ Վաշինգտոնում, Մոսկվայում եւ Բրյուսելում, կամ չգիտեմ որևէ մի այլ երկրում, Փարիզում, ինչու՞ է դա։ Մեր հասարակությանը պետք է ալիակատար այլ բան, որն են Հայաստանի Հանրապետության շահերը, որնահայության շահերը, որն է Արցախի Հանրապետության շահերը, եւ պատրաստել այդ շահերի համար կարողանալ ամուր կանգնել, պահպանել եւ տանել առաջ։ Ինձ պատկերացնում, շատ ճիշտ նկարագրեցիք բոլոր այս խնդիրները, որ հիմա միջազգային հանրությունը չի կարող միանգամից գալ ասել՝ լավ եկեք այսպես ճանաչեմ, բայց դրա համար էլ ինչ-որ շտապելու տեղ չեմ պատկերացնում, որ մենք պետք է ունենանք, այլ պետք է կարողանանք գիտակցել ինչին են ծառայում բանակցությունները եւ ինչին են ծառայում իրական հողի վրա մեր աշխատանքը, մեր շահերը տանելու առաջվա խնդիրը։
Հիմա մեր հասարակությունը պետք է դա լավ գիտակցի։ Եթե երազել ենք միացում 88 թվականից սկսած, 91-ից կարողացում ենք ընդլայնել մեր Հայաստանը, բայց Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետության ձևավորման տեղի ունեցել նոր հայկական տարածքի ձևավորումը, ես պետք է կարողանանք դա պաշտպանենք։ Ես խնդիրը այստեղ չեմ կարողանում տեսնել, երբ որ մի տեսակ մենք ինքներս փորձում ենք առաջ ընկնենք եւ միջազգային համայնության ինչ-որ մի տեղի շահերը ավելի շատ սպասարկենք մեր շահերը մոռանալով։ Հակառակը, մենք կարողանանք գիտակցել, որ աշխարհը փոփոխվող է եւ աշխարհի կյանքը չի բան, ասենք 10-15 տարվա մեջ։ Ես դրա համար սկսել եմ օգտագործել օրինակ ավելի շատ այն գաղափարը, որ Արցախյան հակամարտությունը դա սերունդների լուծելու խնդիր է։ Իսկ ով ասա, որ իր լուծելիքը հենց այսօր պետք է տեղի ունենա, կամ մենք ունենանք մի բան, շատ ժամանակ հիմնվելով հենց իմ սեփական պատմության վրա, որ երբ որ պապիկիս հարցնում էի, իսկ 23 թվականին կամ 21 թվականին ինչի տենց եղավ, ասաց այդքանը կարողացան։ Չեմ ուզում նորից ինձ հարցնելուց, ասենք այդքանը կարողացան։ Ուզում եմ իմ թոռներին ավելի լավ իրավիճակ փոխանցեմ եւ դրա համար ոչ թե շտապելու խնդիր պետք է դնենք արդյոք, այլ լավ գիտակցենք ինչ քայլեր պետք է անենք, որ մեր շահերը սպասարկեն։ Իմ պատկերացմամբ տնտեսության հանձնարարություն, ժողովրդագրության խնդիրների լուծում, ռազմաարդյունաբերության սեփական, գիտության եւ ամեն ինչի, այնպես որ իսկապես այս հողի վրա մենք կարողանանք միշտ մեր շահերը տանենք առաջ, լավ գիտակցելով ոնց ենք պաշտպանելու մեր ուզածները։ Հիմա եթե այսպես նայենք, այս ամեն ինչի խնդիրը, որը հողի վրա է, բանակը իր ձևով է պաշտպանելու, դիվանագիտությունը իր մոտեցումները պետք է անի։ Հասկանալի է, մի օրվա մեջ դժվար մեր դիվանագետները համոզեն աշխարհին, բայց դա չի նշանակում, որ պետք է չաշխատեն, թե կուս 10 տարվա մեջ համոզեն կամ 25 տարվա մեջ համոզեն։ Լավագույն օրինակն է օրինակ Իսրայելը։ Այնքան բաներ էին Օսլոյում այլ ձևի պայմանավորվել, բայց հետո ինչ տեղ ունեցավ։ Որևէ մի փոփոխություն չեղավ, հիմա աշխարհում շատերը նույնիսկ չեն էլ փորձում հիշեն Օսլոյի եղած պայմանությունները, կյանքի կոչելու պատրաստում են նոր մոտեցումներ։ Կոսովոն դժվար թե ստանար անկախությունը, եթե չկարողանային այդ ժամանակ պայմանները լինեն։ Եկեք մենք էլ մեր պայմանների համար պատրաստ լինենք գնալու առաջ տանելու։ Իսկ այն պետք է նաև հանգիստ դիտակցենք, որ այո, կարող է եւ առաջարկները գալու ինչ որ մի բան ասել ու զիջման իմաստով, որտեվ շատ ժամանակ աշխարհում այդ trade-off-ի խնդիրն է հատերվում։ Հիմա ես մի հատ պարզ օրինակ վերեմ։ Եթե պարզվեր, որ հենց Արցախում է ամբողջ ադրբեջանական նավթի պաշարները, այնտեղից պետք է անեն Արցախը ճանաչված չեր ելնելու։ Դուք լավ ինձ այնս գիտեք, որ միջազգային հարաբերությունները շահերի դաշտի մեջ են։ Նա եկեք փորձենք այդ մեր շահերի համար գնանք, պայքարենք, գիտակցենք, կարողանանք ստեղծենք իրավիճակ, որը իսկապես թույլ չի տա, որ Ադրբեջանը տգնա սրացումների, կլինի փոքր կամ մեծ, հա, թե մեծ սրացումների վրա մի բան պետք է գիտակցենք, իսկապես մեր ռազմական իրավիճակները այնպես են փոխվել, որ 91-ից 94 թվականների պատերազմ միանգամից չի լինելու, այլ հակառակը միգուցե կլինի մայրաքաղաքների մեջ պատերազմ, որովհետև ամբոլորը ձեռք են բերել հրթիռներ, հրթիռներ եւ աստված իր, եւ դրա համար մենք պետք է լավ գիտակցենք, որ պատերազմը միայն առաջնային գծի ամրացումը չի, այլ նաեւ ասենք, չգիտեմ, մեր գիտակցության մեջ այնպես ասած այդ քաղաքացիական պաշտպանության խնդիրն է, հա, preparedness-ի իմաստով, եթե վերցնենք, գիտակցենք անվտանգության անկալումները մեր ճիշտ ձևով ելնելու, հա, որտեղ միշտ պատրաստ լինենք, ինչ-որ շատ արագ չմտածենք, թե խաղությունը տեղի ունեցա, մենք պետք է գիտակցենք մեր պատերազմի շարունակումը։ Իհարկե, միանշանակ հասկանալի է, որ Հայաստանը հիմա չի կարող հրաժարվել բանակցություններից, այսինքն տեսականորեն կարող է, բայց չեմ կարծում դա ճիշտ ճանապարհ է, ասելու որ քանի որ բանակցությունները ենթադրում են կամ առաջարկները ենթադրում են տարածքային զիջումներ, վերջ, մենք չենք բանակցում, կբանակցենք միայն այն ժամանակ, երբ մեզ կբերեք առաջարկ, որը Արցախի Հանրապետությունը ներկա սահմաններով ճանաչում է անկախ պետություն կամ Հայաստանի մաս։ Տեսեք, դուք բերեցիք Իսրայել-Պաղեստինյան հակամարտության օրինակը։ Շատ հետաքրքիր օրինակ, բոլորս գիտենք, երբ 1967 թվականին տեղի ունեցավ Վեցուրիա պատերազմը, Ռուսաստան Ղրիմ, լավ ասենք Աբխազիա ասեցա, այնքան տարբեր օրինակ, լավ Իսթ Թիմորը, լավ Էրիտրեան, ուզում ասեմ, մենք պետքա գտնենք այն մեզ համար եղած նախադեպը, որը այդ րոպեին ցանկանում ենք օգտագործել։ Եվ ինձ այնպես լավ գիտեք, հա, որ օրինակ շատ դուրս եկավ այդ բանը, որ այսօր չենք կարողանում հրաժարվել բաներին, կամ եթե պետք է հրաժարվենք, ցանկացած բանակցող
հարցային կողմ, պետք է լավ գիտակցի։ Բանակցությունից առաջ ինքը ուներ ձևավորում է իր վստահեմ այդ տերմինին դուք կարող ճանաչել եք շատերը, չէ՞, բայց իր բաթն ան, հա։ Հիմա կամ իր դիրքը, լավ, ասենք ասեմ, որ մի քիչ ավելի հանգստանում ոչ թե բացատրենք, որ լավագույն այլ ընտրանքը բանակցվող առաջարկին, հա, ասենք best alternative to negotiate, որ չգնանք այդ բանը, բայց իր դիրքը պետք է։ Ինչքան ուժեղ դիրքից լինենք, մենք այնքան ամեն ինչն էլ կարանք պարտադրենք կամ չպարտադրենք։ Հիմա այսօրվա դրությամբ դեռ ունենք մեծ աշխատանք անելու, որ կարողանանք մեր ցանկացած խնդիրները, ու այդ աշխատանքը մերն է, մեր տնայինն է, ոչ մեկ մեր տեղը չի անելու։ Պարզ օրինակ վերեմ, բոլորը գիտակցում են, չէ՞, որ ասենք միջազգային հանրության ելի խնդրանքն է եղել հայկական կողմին չճանաչել Արցախի հանրապետությունը, որտեղ բոլորը լավ գիտեն, որ դե ֆակտո գույություն ունի Հայաստանի հանրապետությունը, բայց երբ որ տեղն է գալիս, մեր երեսով են տալիս, Արցախին ոչ մեկ չի ճանաչել, նույնիսկ Հայաստանը, եւ հայկական կողմից ես օրինակ այդ տեղեկությունը միայն ոնց ասած ես եմ ստիփած ամեն անգամ տարբեր հարցազրույցներ ասում, բայց որը չի հանայում, ես ուրախ կլնեմ, որ մեկ օր մեր արտաքին գործերի նախարարությունը այդ թեման բարձրացնի, որ թե ձեր խնդրանքն է եղել, որովհետեւ դուք ասել եք, եթե դուք ճանաչեք Արցախը, այլ ինչի մասին է բանակցությունները լինելու, հա, հետաբար նայեք, տեսեք, մենք նույնիսկ այս պայմանների մեջ ենք բանալու, բայց այս գիտակցությունը պետք է նաև աշխարհով մեկը, որ այլևս չփորձեք ին վրա մատ թափտակ կամ աչքս մցնեք այն գաղափար, որը չեմ ճանաչել։ Իսկ այն օրինակ վերջի հայտարարության մեջ կոնֆիդենցիալության խնդիրը որն է, սկսում ենք ասել, ա երևի մեզ են ասել, որ եթե մենք շուտ կետերենք, բայց այդ կետերը ինչ որ մամուլում կա, դրա մասին առաջի կան վեր գներեք, իմ համար դա Ադրբեջանին են մատնացույցարը եւ հենց Մամիձյարովի վարկագծին են մատնացույցարը։ Այ մենք այս գաղափարով պետք է անենք, մենք պետք է սովորենք ձևավորենք այնպիսի մի հասարակություն, որ ոչ թե ամեն առավոտ ես պետք է արթնանամ մամուլու կարդամ տենամ Ադրբեջանն էլ ինչ մանիպուլյացիա կամ չգիտեմ սադրանք է արելու, մենք սկսենք դրա վրա ինչ որ ալեկոծվել, այ հակառակը։ Ադրբեջանը պետք է այդ հոգեբանական վիճակի մեջ ունենա, թե վաղը որ արթնանանք հայրը մեր գլխին ինչ օին են բերելու։ Տեսեք, դուք խոսեցիք տնային աշխատանքի մասին, լիովին համաձայն եմ, որ մենք պետք է փորձենք մեր տնային աշխատանքը լուծել։ Հիմա եթե տարբեր հակամարտություններ նայենք, փորձը, այդ թվում նաև Իսրայելա-Պաղեստինյան, որովհետև ընդամենը մի քանի օր առաջ նախագահ Թրամփի իր խաղաղության պլանը հրապարակեց եւ դա սպասած ավելի հիմա քննարկվող է։ Ինչու Իսրայելը կարողացավ հասնել նրան, որ 53 տարի հետո վեցօրյա պատերազմից հետո այժմ արդեն բոլորը դեֆակտո, իսկ նախագահ Թրամփը նաև դե յուրե իր առաջարկով ֆիքսում է, որ այն տարածքները արևմտյան ափի, որտեղ ապրում են հրեա վերաբնակիչներ, այդ տարածքները չեն կարող չլինել Իսրայելի մաս։ Ինձ թվում է այստեղ 3 կարևոր խնդիր կա, որ Իսրայելը լուծեց։ Առաջինը դա տարածքների վերաբնակեցումն է եւ ինտենսիվ, միայն արևմտյան ափում հիմա 400 000-ից ավելի հրեա է ապրում։ Երկրորդը դա ամուր բանակն է, այսինքն բանակ եւ ապահովություն, որ որևէ մեկը արաբական պետություններից չի կարող Իսրայելին ռազմական շանտաժի ենթարկել կամ ռազմական պարտության ենթարկել։ Եվ երրորդը ռազմավարական դաշինք տարածաշրջանային եւ գլոբալ խաղացողների հետ տվյալ պարագայի միացյալ նահանգների։ Հիմա եթե վերադառնանք մեր իրականություն, հասկանալի է, որ առաջին հարցը, այսինքն զանգվածային բնակեցումը, մենք, այսպես ասենք, եթե մեղմ արտահայտենք, հաջողություններ չենք արձանագրել, եթե ավելի գուցե փաստացի հաստատի արտահայտվեն, գուցե նաև զախողվել ենք։ Երկրորդ խնդիրը բանակի ամրացումը եւ հզոր բանակը, դա կարելի ասել, որ որոշակի հաջողություններ կան եւ մենք ռազմավարական դաշինք ունենք Ռուսաստանի հետ։ Հիմա ինչ է կարծում Հայաստանը որպես պետություն եւ Հայաստանը հայությունը որպես հասարակություն։ Ունի համապատասխան ներուժ եւ ցանկություն շարունակել այս 3 խնդիրների լուծումը, թե հասարակությունը ավելի շատ այս գործընթացը անցնում է որպես որոշակի բեր դժվարություններ, որից մարդիկ փորձում են այս կամ այն կերպ խուսափել մի մաս ընդհանրապես Հայաստանից հեռանալով, մյուսները փորձելով մնալ Հայաստանում, բայց հնարավորինս, այսպես ասենք, ստեղծելով վիճակ, որովհետեւ չարերսվեն այս խնդիրների լուծման հետ։ Ինչ է կարծում մենք, թե պետություն, թե հասարակություն, ունենք այդ ներուժը, կարող ենք այդ խնդիրները լուծել, այն 3 խնդիրները, որի մասին ես խոսեցի, եւ առաջին հերթին վերաբնակեցման խնդիրը, որը նշված 3-ից թերևս առավել վատն է ստացվել մեզ մոտ։ Որևէ խնդիր չեմ տենում ներուժի գնահատման իմաստով, ներուժը ունենք, ռեսուրսը վստահ եմ կգտնենք, պոտենցիալը կա, խնդիրը այն է, որ արդյոք այդ նպատակը դնել ենք մեր առջև եւ գնում ենք։ Այստեղ գալիս այն հարցը, որ իսկապես պետք է կարողանանք գիտակցել, թե ոնց է դա տեղի ունենում, ոնց են անում։ Եվ Իսրայելը միայն այդ 400 000 եք ասում, չէ՞, բայց այդ 400 000-ի ձևավորման համար ինքը դարավ 7 միլիոնանոց երկիր։
2.5 միլիոն ներգաղթից, այո, 2.5 միլիոնից դարավ այն երկիրը, որը դարավ 7 միլիոն ու բնականաբար 400,000-ին կարողացավ այնտեղ ձևավորել։ Հիմա մենք պետք է գիտակցենք, Հայաստանի Հանրապետությունը պետք է այն ներգաղթի, ժողովրդագրության խնդիրների, այն ինչպես ասացի, որ դա այնպեսի մի հատ փաթեթ ձևավորի, որ այդ ամեն ինչի հետ միասին այդ վերաբնակեցման խնդիրները պետք է լինեն։ Որտե՞ղ վերաբնակեցման ծրագրեր եղել են, բայց լավ չեն կատարվել, այն որակի չեն եղել միգուցե։ Պետք է միավորվենք, պետք է միասնական դառնանք դա անենք, այո, դրա մասին ո՞նց է լինելու, որ ոչ մի անգամ չխոսանք, որ ոչ մի անգամ ոչ մի գործողություն չանենք, ոչ մի ծրագիր չլինենք, որ չտեսնանք, որ բյուջեում դրա ռեսուրսը դրած է, որ չկա այդ մի բանը, որոնք պետք է իրագործվի, ո՞նց ենք անելու։ Այս նա է խնդիրը, որ պետք է սկսենք այդ բաների վրա անել։ Հիմա, որ պետք է Հայաստան հիմնադրամի ամբողջ զարկը հենց դրան ներկայացվի, որ անվտանգության ներելով և ծրագրերի համար աշխատանքով ինֆրաստրուկտուրալ խնդիրները էսա։ Եթե կային նախկինում միգուցե ոչ որակյալ բաներ, ուրեմն որակին զարկ տալ, բայց մոտեցումը պետք է գնա դրա մասին, որ մենք դրա մասին ընկալենք ու հասկանանք։ Բնականաբար այս նախկինում շատ սխալներ են արվել, բայց այդ սխալներից դասեր են չի քաղում բանանում, բայց հիմա այդ պետք է մենք տեսնենք, ոչ թե մտածենք, վայ եկեք ինչ-որ մի բան տանք անենք։ Մեր մի բան պետք է ենթարկենք, եթե ես սկսեմ ապրել նրանով, որ այն ժամանակատվածում հարցը պետք է լուծվի, այդտեղ արդեն էլ չեն կարողանալու։ Ես ամեն մեկս պետք է միգուցե իր ժամանակի հատվածի համար ասի, չէ, ես ավելի լավ պայմաններով փոխանցելու եմ, որովհետև ես ժողովրդավարական մեխանիզմ ունեմ ընտրել զարգացման, և պետք է գիտակցենք, որ մենք ընտրությունները 5 տարի մեկ է գնում, ասենք այսօրվա դրությամբ բան անելով։ Ուրեմն պետք է հասկանամ 5 տարի հետո հաջորդ իշխանությանը, նույնիսկ եթե կարող է վերանտրվի, հա, բայց ես հաջորդ իշխանությանը, որտեղ իշխանությունը ինստիտուցիոնալ է, պետք է կարողանամ ավելի լավ պայմաններով երևույթը փոխանցել, որ ինքը կառուցի մեր հայկական երազանքին հասնելու համար։ Եվ այս մոտեցումով մենք պետք է կարողանանք գնալ, հասկանալու են կարմիր գծերի բանը։ Քաղաքական կոնսենսուս պետք է հասարակությանը, այո, միշտ ասել եմ, կոչով եմ դիմել 2018-ից, հավաքվեք, նստեք քաղաքական կոնսենսով, կարմիր գծերը գտնեք և այդ պայմաններով բոլորը գնանք։ Մեզ պետք է գտնել այդ հայկական ինքնության, Հայաստանի ընկալման, մեր երազանքների կյանքի կոչելու մեխանիզմներով ապրելու, աշխատելու, հասկանալու, որ կուսակցությունների գալ գնալը կամ բանակցային պրոցեսները միգուցե մարտավարական են և այդ ժամանակ հանգիստ վերաբերվել այդ բանին, հա, բայց մյուս կողմից կա իրական կյանքը, որը մենք ուզում ենք երազանքով կոչվելու ու անելու, իսկ դրան տնային աշխատանքով մենք շատ ավելի լուրջ պետք է վերաբերվենք և իսկապես դա պետք է կյանքի կոչենք։ Շատ լավ, շնորհակալություն հետաքրքիր քննարկման համար, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ սա Խաշմերուկ հաղորդաշարի առաջին հաղորդումներ, նվիրված էր Արցախյան հակամարտության, բանակցային գործընթացի ներկավիճակին և հեռանկարներին, և մեր հյուրներ մարդկային զարգացման միջազգային կենտրոնի հիմնադիր պարոն Թևան Պողոսյանը։ Կհանդիպենք։